Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, եթե հենց նոր եք միացել մեզ, այս շաբաթ կրկին կարծես երաժշտական է մեր եթերը լինում, Ճապոնիայից տեղափոխվում ենք Հայաստան, Հայաստանից գնալու ենք Ղազախստան, շատ լայն աշխարհագրությամբ եթեր է այսօր։ Խոսելու ենք հունիսի 3-ից 5-ը Ղազախստանի Ալմատա քաղաքում կայացած Բոստորգայի 28-րդ պատանի եւ երիտասարդ կատարողների ամենամյա միջազգային երաժշտական մրցույթի մասին, որովհետեւ այնտեղից ունենք մրցանակակիր։ Մեր հայերը մրցանակներով են վերադարձել եւ այս առիթով մենք հիմա զրուցելու ենք երաժիշտներ Վահե Նազարեթյանի եւ Տիգրան Կարապետյանի հետ։ Իսկ թե ինչ մրցանակներ եք դուք բերել, դուք կպատմեք։ Նախ բարի լույս։ Բարի լույս, բարև ձեզ։ Բարի գալուստ մեր տաղավար։ Շնորհակալ ենք։ Սկսենք մասնակցությունից։ Ինչպես եք ներկայացել, ինչպես եղավ առաջարկը։ Շարլ Ազնավուր մշակույթի եւ արվեստի պետական քոլեջը արդեն բոլորին հայտնի է, որ տարբեր երկրներից միշտ հրավերներ է ստանում միջազգային մրցույթների, փառատոների մասնակցելու համար։ Ամեն անգամ մեր լսումների, մեր քննարկումների շնորհիվ ամբիոնի հետ, տնօրենի հետ միասին ընտրում ենք այն ուսանողին, ով որ կարող է մասնակցել եւ արժանավորի ներկայացնել եւ մեր քոլեջը եւ Հայաստանը։ Սա նոր մրցույթ է։ Ոչ, 28-րդ անգամ է տեղի ունենում մրցույթը։ Մենք արդեն մենք արդեն 10 տարի է ինչ մասնակցում ենք այս մրցույթին եւ հիմնականում թե կամ գլխավոր մրցանակ կամ առաջին մրցանակով ենք վերադառնում։ Այս անգամ եւս բացառություն չէ, կխնդրեմ պատմեք, թե ինչ երգերով եք հանդես եկել եւ ինչ մրցանակներով վերադարձել։ Պետք է հանդես գանք ժողովրդական երգերով, պետք է մեզ հետ պատրաստենք եւ տանենք երկու ստեղծագործություն ժողովրդական։ Առաջին ստեղծագործությունը պատրաստել ենք դրդոն, երկրորդ ստեղծագործությունը Խաչատուր Ավետիսյանի տաղայտնության ստեղծագործությունը։ Այդպես։ Ինչ մրցանակներով եք վերադարձել։ Շատ համեստ են։ Մենք քանի որ մեր Վահեն էր մասնակիցը, ես ժյուրիի կազմում էի, մենք գլխավոր մրցանակով վերադարձանք Grand Prix։ Կասեք, պետք էր մայրենի լեզվով միայն երգել։ Դե քանի որ մենք ժողովրդական երգեցողություն անվանակարգում էինք ներկայանում, պետք է հայ ժողովրդական երգեցողության համապատասխան ստեղծագործություններ։ Դրա համար մենք առաջին մրցույթային երգեցինք ժողովրդական երգդրդոն, իսկ երկրորդը արդեն կոմպոզիտորական երգ Խաչատուր Ավետիսյանի տաղայտնության։ Շատ հետաքրքիր է, վայ, օրինակ, երբ մասնակցում եք հատկապես ազգային երաժշտությամբ, դժվարությունը ինչու՞մն է, որովհետև այս դեպքում դուք էլ որպես ժյուրի անդամ երևի կփաստեք կամ կասեք հակառակը, շատ բարդ է, չէ՞, որ ազգային երգ է կատարում, բարդ է հասկանալ, լավ է կատարում, թե վատ է կատարում։ Ձեր դժվարությունները որպես կատարող ինչու՞մն էին եւ ձեր դժվարությունները, երբ որ գնահատում եք ազգային երգը, հերթով սկսենք։ Սկսենք երևի ինձանից, մասնագիտական առումով երբ նայում ենք, երգեցողությունն ենք գնահատում, մաքուր երգեցողություն, կատարողական վարպետությունը եւ այլն։ Վահեի դեպքում, այսպես ասեմ, Վահեն սովորում է արդեն 3-րդ կուրսում, բավականին պատրաստված է եւ երկու ստեղծագործությունը ներկայացրել է այնպես, ինչպես որ պետք է ստեղծագործությունը պահանջում է, ինչպես որ պետք է երգել։ Դուք այնտեղ հպարտ նստած էիք, երբ Այո, անկեղծ ասեմ, որ հպարտ նստած էի, մի քիչ անհանգիստ էի, որովհետև մենք միջև հասանք Ալմատի քաղաք, մի քիչ բարդություններ եղան, ինքնաթիռը ուժ, թռիչքը կայացավ եւ այլն, մենք հասանք, ես միանգամից аэроպորտից գնացի մրցույթի վայր, որտեղ մրցույթը պետք է սկսվեր, Վահեն պետք է հանգստանար եւ այլն, այդ ամենի հետ կապված մի քիչ անհանգստություն կար, բայց մենք հավաքվեցինք, Վահեն շատ մեծ պատասխանատվությամբ էր մոտենում ամեն ինչին եւ շատ գեղեցիկ ներկայացավ, 2 օրներ մենք առավելագույն միավորները ստացանք, մրցույթը շատ ուժեղ մրցույթ էր, ասեմ, որ Շարլ Ազնավուր քոլեջը ինչ հրավեր ստանում է մրցույթների, բոլորը պետական նշանակություն ունեցող շատ լուրջ մրցույթներ են լինում,
այդ իսկ պատճառով մենք շատ պատասխանատվությամբ եւ լուրջ ենք վերաբերվում Եվ նրանց շնորհիվ մենք նաև ինչու՞ չի անուններ ենք դուրս տանում, ինչի համար կարելի է շնորհակալություն հայտնել եւ Վահե ջան, կասեք ձեր այդ պայ զգացողությունները հայկական երգ ներկայացնելիս, ինչպես հարցազրույցի ասեցի, պատասխանատվությունը եւ ինչ կար, որ այսպես սրտի թրթիռ առաջացնում։ Առաջին անգամ էիք մրցույթի մասնակցում նա։ Մրցույթի միջազգային, այո, առաջին անգամ եմ Ուրեմն կրկնապատկում են այդ թրթիռները։ Այո, բայց Հայաստանում ունեցել եմ փորձ մրցույթների, էլի լավ ցուցանիշներով, իսկ դժվարություն երևի ամենաշատը ճանապարհն էր դժվար օտարության մեջ ու շատ մեծ պատասխանատվություն կար, որպեսզի մեր հայ ժողովրդական երգը ես շատ լավ մատուցեմ, այդպես։ Իսկ ասեք դուք հենց հայ ժողովրդական երգ եք երգելու շարունակաբար, թե մրցույթի համար եք որոշել այդ երգերը կատարել, դուք ինչ ճանապարհով եք տեսնում ձեր երգարվեստը։ Դե ես ընդհանրապես երգում եմ ժողովրդական արդեն կլինի մոտ 10 տարի։ Հիանալ։ Զբաղվում եմ եւ երգով եւ երգում եմ ոճս ժողովրդական եւ այդպես որոշեցինք, որ պետք է ժողովրդական կողմով ներկայանալ մրցույթին։ Շատ հիասքանչ եւ երիտասարդներն են ժողովրդական ազգային քոլեջում մեր բոլոր ուսանողները ոչ միայն ընտրած ուղղությամբ են ներկայանում, որովհետև մենք շատ տարբեր համերգներ ենք ունենում, տարբեր ֆորմատների, պահանջների, դրանք բոլորը նաև շարվածնավորի ստեղծագործություններն են երգում, կապ չունի թե ինչ ոճի մեջ է իրենց ուսումը շարունակվում, բոլորը պետք է շարվածնավորի ստեղծագործությունները իհարկե իմանան, երգեն, Վահեն էլ նույնպես, նաև ֆրանկոֆոնիայի շրջանակներում ենք շատ բազում համերգներ ունեցանք, որի շրջանակներում բոլորը երգում էին ֆրանսերեն շարվածնավորի ծրագրից, այսինքն նրանք ոչ միայն մի ուղղությամբ են զարգանում, տարբեր Բաբաջանյանի հետ կապված համերգներ ենք շատ ունենում, որ մեր ուսանողները երգում են տարբեր ոճերի, տարբեր կոմպոզիտորների անդրադառնում ենք եւ նրանք մեծ սիրով հաղթահարում են եւ գեղեցիկ ներկայանում են։ Եվ քանի որ բեմի մարդը չպետք է այսքան համեստ լինի, հատկապես միջազգային մրցույթի դափնեկիրը, կարծում եմ Վահեն պետք է նաեւ մեր եւ մեր հեռուստադիտողների համար մի որևէ հատված երգի։ Այո, սիրով, իմ կարծիքով հենց առաջի ստեղծագործությունը, որ երգեց Ղազախստանում եւ շատ տպավորիչ էր, շատ լավ կլինի, որ մեր Վահեն հենց հիմա կատարի։ Այո, սիրով։ Դրդոք նավեր քելերթանք սալնի սասուն ես սեղնիմ տուն տունեղնիսյուն ես սեղնիմ տուն տունեղնիսյուն Բրավո։ Շնորհակալություն։ Նայում էի թե ինչպես է Տիգրանը շունչը Ես պահած էլ էի նայում կարծես հսկողական շնչով նայում Այո։ էր Տիգրան, եթե ամբողջ ընթացքում այդպես եք նայել, դրա համար էլ Վահեն շատ լավ է կատարել, բայց նաև այն ուզում եմ ասել, որ կատարողական արվեստից բացի բեմական մարդ եք, այնպես որ Այո։ մենք ձեզ ինձ թվում է կհանդիպենք տարբեր բեմերում։ Եվ շնորհակալություն ձեզ եւ ձեր քոլեջին հնարավորությունների համար։ Մենք նույնպես ուզում ենք շնորհակալություն հայտնել ես ինքս ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր քոլեջի դասախոսական կազմին, տնօրինությանը, պարոն Վրեժ Կիրակոսյանին, որովհետև այս բոլոր կապերը տարբեր մրցույթների հետ կապված, այո, նրա աշխատանքի շնորհիվ է դասախոսական կազմին, որովհետև մեր երաժշտության ամբիոնի վարիչից սկսած բոլոր դասախոսներից, որովհետև մի համուր ուժերով մենք կարողանում ենք մեր ուսանողներին համար հարթակ ստեղծել եւ հնարավորություններ տալ կրթել այնպես, որ նրանք կարողանան շատ գեղեցիկ ներկայանալ։ Նաեւ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզանից հրավերի համար։ Սիրով։ Հուսով եմ մենք լավ առիթներով, լավ նորություններով դեռ կհանդիպենք։ Հաղթանակներով, ինչպես մենք սիրում ենք ասել, շնորհակալություն, այո, մենք մաղթում ենք հաղթական գործունեություն, Վահեին
ավելի մեծ բեմեր, ավելի մեծ հաղթանակներ, ձեզ էլ այդ հսկողական հայացքով միշտ նայեք ձեր ուսանողներին եւ հիանաք նրանցով։ Շնորհակալ ենք։ Սիրելի հեռուստադիտողներ, զրուցում էինք երաժիշտներ եւ արդեն միջազգային մրցույթի դափնեկիր Վահե Նազարեթյանի եւ Տիգրան Կարապետյանի հետ։ Մենք բարև երկիրն ենք, շարունակեք մնալ մեզ հետ։